Բարև ձեզ, սիրելի բաժանորդներ, դուք հակական ընտանիք ալիքի եթերում եք։ Այսօր ձեզ եմ ներկայացնում մի հոյակապ խմոր, շերտավոր խմոր ենք պատրաստելու, որը շատ ընտիր է ստացվում, տեսեք ինչքան շերտեր է ստացվում, բնականաբար թխուկները էլ ավելի բարձր ու շքեղ են ստացվում, երբ որ շերտավոր խմորը շատ լավն է։ Ինչպես ենք պատրաստում, քիչ անց կտեսնեք։ Ինչ այդ, եթե բաժանորդագրված չէ, բաժանորդագրվեք, գրեք մեկնաբանություններ, ձեր կարծիքները, ձեր բաղադրատոմսերը, իսկ հիմա գնացինք պատրաստելու այս հիանալի խմորը։ Սկզբի համար պատրաստում ենք խմորը առաջին, դա դնելու ենք իսկական խմորի մեջ։ Ինչ է մեզ հարկավոր, ալյուր և մարգարին։ Մարգարինը, ինչպես ցույց տվեցի, պիշկայով եմ պատրաստում, շատ են հարցնում մեկնաբանություններում, դրա համար որոշեցի ցույց տամ, ինչպիսի ֆիրմա է, դա գովաշճի, ուղղակի ինչով լավ է ստացվում։ Հիմա քերիչով անցկացնում եմ ալյուրի վրա, հավաքում եմ և գունդ եմ ստանում, չենք հունցում, չենք խառնում իրար, ուղղակի հավաքում ենք 1.5 գնդի մեջ։ Իմ ալիքում նաև կան ևս մի քանի տարբեր տեսակի շերտավոր խմորներ, հղումը կթողնեմ վերևում, կարող եք մտնել նայել, նույնպես շատ հաջողված խմորներ են։ Հիմա պատրաստում ենք բուն խմորը, ալյուրի կեսը, երկու բաժակ է գնում, բաժակները 250 գրամանոց, չնայած չափաբաժինները կլինեն ներքևում, մեկ բաժակն եմ լցնում կեսը ալյուրի, հետո եթե պետք լինի կավելացնենք։ Նաև ալյուրին խառնում եմ 1 պտղուն ձախ, այսպես, սա դնում եմ մի կողմ, վերցնում եմ նույն չափի բաժակ, իշ չափի, որ մեր ալյուրն է, ալյուրն ենք չափում, ճարթում ենք 1 ձու, վրան ավելացնում ենք բաժակի 1/3 մասը ջուր, սառը ջուր ենք ավելացնում։ Այսպես, և ավելացնում ենք քացախ, 9%-անոց, 1 թեյ կթել, հիմա սա խառնում եմ իրար, և ավելացնում եմ ալյուրի վրա ու հունցում եմ փափուկ խմոր։ Հիմա արդեն, եթե հարկավոր լինի, արդեն կավելացնենք ալյուր, որպեսզի ստանանք շատ փափուկ նուրբ խմոր։ Տեսեք, արդեն հավաքվում է, ահա արդեն խմորը հավաքվեց, հիմա մի լավ կհունցեմ, շատ փափուկ խմորը, ալյուր շատ չենք տալիս, որպիսի փափկությունը պահպանենք, եթե շատ ալյուր տանք, մեր խմորը լավ չի բարձրանա եփվելու ընթացքում, ինքը այսպիսի փափուկ խմոր աստացվում, փոքր կարելի է ալյուր ավելացնել, որպեսզի այդ կպչունությունը դուրս է։ Ամբողջ բաղադրիչներով խմորը վերջնական տարբերակում ստացվում է 750 գրամ խմոր, հաշվի առեք, եթե ձեզ հարկավոր է շատ քանակի, ապա 2 չափաբաժին պատրաստեք խմորը։ Այսպիսի խմոր ենք ստանում, մի փոքր կհունցենք սեղանի վրա և կթողնենք հանգստանալու, որպեսզի կարողանանք գրտնակել։ Շատ չնչին ուղակի սեղանը ալյուրոտում եմ և հունցում եմ։ Ինչքան խմորը շատ հունցել, այդքան արդյունքը ավելի լավ կլինի։
Եզեկա այսպիսի շատ նուրբ փափուկ խմոր ենք ստանում։ Հիմա թողնում եմ, որպիսի հանգստանա։ Եվ այսպես արդեն հանգստացել է իմ խմորը։ Հիմա մի փոքր ալյուր եմ անում սեղանը։ Տեսեք ինչպիսի փափուկ խմոր ենք ստանում։ Եվ կրտնակում ենք մոտավորապես 0.5 սանտիմետր, ոչ շատ բարակ ենք կրտնակում, ոչ շատ հաստ։ Եվ այսպես կրտնակեցի, հիմա մեր սկզբի պատրաստած մարգարինն ու ալյուրը դնում ենք այսպես, մի փոքր ու ծալում ենք։ Այսպես նորից ձեռքով նստացնում ենք և կրտնակի օգնությամբ կրտնակում ենք։ Եվ այսպես անցել է 30 րոպե, հիմա նորից ալյուր եմ ցանում սեղանին և նորից կրտնակում եմ, նույն գործողությունը կատարում ենք 5 անգամ, ամեն 30 րոպեն մեկ հանում ենք սառնարանից և կրտնակում։ Եվ այսպես, սիրելի բաժանորդներին, խմորը վերջին անգամ եմ ես կրտնակելու հիմա և արդեն պատրաստ եմ։ Նույնպես ալյուր ենք անում և վերջին անգամ կրտնակում ենք ու ծալենք։ Կարող ենք մի անգամից օգտագործել սառելուց հետո, 30 րոպեից հետո, կարող ենք մի անգամից դնել սառցարանը։
Եվ այսպես սիրելի բաժանորդներ, իմ խմորն արդեն պատրաստ է։ Ինչպես ասացի, կարող եք միանգամից սառելուց հետո 30 րոպե դնել սառնարանը հանել եւ օգտագործել միանգամից, կարող եք ուղարկել սառցախցիկ, երբ որ ցանկանաք այդ ժամանակ էլ օգտագործեք։ Ճիշտ է, ժամանակատարի 5 անգամ կրտնակում եք, բայց դե լավ արդյունքի համար արժի չարչարվել։ Ինձ թվում է համաձայնեք ինձ հետ։ Դե ինչ այսօր այսքան է, եթե ցանկանում եք տեսնել ինչպիսի խմոր է, ինչպիսի թղուկներ ենք ստանում, մնացեք ալիքում, հաջորդ տեսահոլովակը ինձ թվում է կլինի հենց այս խմորից պատրաստած ինչ-որ քաղցր մի համեղություն և կտեսնեք, թե ինչպիսի ընդիր խմոր է ստացվում։ Դե ինչ այսօր այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել, դնել լայքեր, գրել մեկնաբանություններ և եթե դժվար չի, տարածել հոլովակները սոցցանցերում։ Այսօր այսքանը, միշտ նոր համեղ հանդիպումներ։